խորհրդային խիստ տարիներին պատմաբան և դիվանագետ Ջոն Կիրակոսյանն առաջիններից էր, որ խոսեց հայոց մեծ եղեռնի և հայերի զանգվածային ջարդերի մասին։ Նա հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման ու դատապարտման խնդիրը գիտականորեն հիմնավորեց և այն ընդգրկեց Հայաստանի արտաքին քաղաքական օրակարգ։ Ջոն Կիրակոսյան, պատմական գիտությունների դոկտոր, քաղաքական գործիչ, 1975-ից 1985 թվականներին Սովետական Հայաստանի արտաքին գործերի նախարար։ Ժողովուրդների խիղճը միշտ էլ ընդվզել է ցեղասպանության հանցագործությունների դեմ։ Քսաներորդ դարի պատմության ամենամռայլ էջերից մեկն է 1915-ից 16 թվականներին Օսմանյան կայսրության հայ ազգաբնակչության զանգվածային տեղահանությունն ու կոտորածը։ Իմպերիալիզմի ծնած ցեղասպանության խոշորագույն գործողություն հանդիսացավ Օսմանյան Թուրքիայի կառավարիչների հաշվեհարդարը հայ ազգաբնակչության նկատմամբ, որ կազմակերպվեց 70 տարի առաջ։ Օսմանյան կայսրության կազմում գտնվող Արևմտյան Հայաստանի ազգաբնակչությունը Օսմանյան դարավոր լծի տակ շարունակաբար ենթարկվել է բռնադատության ու հալածանքի։ Դրանք անցյալ դարի վերջին ստացան հայ ժողովրդի զանգվածային ոչնչացման քաղաքականության բնույթ։ 1894-ից 1896 թվականներին հայերի զանգվածային ջարդերը տարան ավելի քան 300,000 կյանք։ 1909 թվականին ավելացավ ևս մի քանի տասնյակ հազար զոհ։ Արևմտյան Հայաստանի տարածքում, որը հայերի պատմական հայրենիքն է և որտեղ նրանք բնակվել են հազարամյակներ շարունակ, ինքնուրույն հայկական պետություն ստեղծելուն խանգարելու նպատակով և օգտվելով առաջին համաշխարհային պատերազմի ընձեռած պայմաններից, երիտ թուրքերն իրականացրին Օսմանյան կայսրության հետադիմական շրջաններում վաղուց ի վեր ծրագրված հայ ժողովրդի ջարդը։ Այդ հրեշավոր ծրագիրն իրականացվեց մեթոդիկ կերպով և չլսված դաժանությամբ։ Հետևանքը եղավ այն, որ Օսմանյան կայսրության մեջ առաջին համաշխարհային պատերազմի տարիներին զանգվածաբար կոտորվեցին ավելի քան 1.5 միլիոն հայեր։ Իսկ նախնիների հողից 100,000-ավոր տեղահանվածներ էլ դարձան փախստական և սփռվեցին աշխարհով մեկ։ Եղեռնը ինչի արդյունք էր, ինչը հասցրեց մեր ժողովրդին այս անասելի ողբերգությանը։ Խնդիրն արդյոք միայն կրոնական էր։ Ոչ։ Զուտ ազգային։ Ոչ։ Այդտեղ կային նաև սոցիալական հարցեր։ Հայ քաղաքակրթության աշխույժ գործունեությունը ակնհայտ էր և շարժում էր Թուրքիայի նախանձը։ Հայը ճարպկորեն մտել էր եվրոպական շուկա, լավ առևտուր էր անում և մեծ հարստություն էր կուտակում, դե իսկ Թուրքը դրամ չուներ և պետք է կտրեր հանգույցը։ Նման թերություններ ունեցող թրքական վերնախավը չէր կարողանում հանդուրժել հայ ժողովրդի աշխուժությունը։ Դրա համար էլ թույլ չէր տա, որ հայը իր հողի վրա ամրանա, ազգային դիմագիծ ստեղծի, քաղաքական իրավունքներ նվաճի։ Նա ուզեց խանգարել, բայց խնդիրը հասցրեց ոչնչացման։ Եթե չէինք կարող ուժով դիմակայել, պետք է կարողանայինք շրջանցել վտանգը։ Պետք էր հարմար միջոցների դիմել, բայց այդպես չեղավ։ Սխալ մտածեցինք և սխալվեցինք։ Պահանջվում է խելամտություն, որ գիտակցենք այդ սխալները, ուսումնասիրենք նրանց առանց կրքի, որպեսզի այսօր կամ վաղը նույն սխալները չկրկնենք, որպեսզի նույն ճակատագրին չենթարկվենք։
ամեն ինչ մեկ անգամ և միայն ներկա պայմաններում պետք չէ ուսումնասիրել։ Այս օրը հասկանալու համար պետք է սերտել անցյալը, բայց սերտել ոչ թե սրա նրա պատմած հեքիաթներով, պատահական լրագրությունների կամ ձախ ու ծուր գրված գրքերի էջերին, որտեղ ժամանակին բորբոքված են ընտանեկան կռիվներ, կուսակցական կրքեր, փարասիրական վեճեր և այլն, այլ սերտել փաստագրական տվյալների հիման վրա։ Պեղել նրանց խոսքը և պահանջված խորությամբ մոտենալ նյութին։ Անցյալն ուսումնասիրելուց հետո միայն կարողանանք կատարել ճիշտ հարցադրումներ և ապա միայն հանգել օգտակար եզրակացությունների։